Ականջների մարմաջ՝ ճշմարտութեան աղաւաղումը եկեղեցուն։ Ի՞նչ կը պատահի, երբ եկեղեցին կը դադրի քարոզել ճշմարտութիւնը եւ կը սկսի հաճոյացնել մարդոց։ Երկրորդ Տիմոթէոս 4-րդ գլխու մարգարէական զգուշացումը եւ եկեղեցական կեանքը ստահոդ վարդապետութիւնները կամ ստահոդ վարդապետութիւններէն մաքրելու հրամայականը։ Երկրորդ Տիմոթէոսի 4-րդ գլխուն Պօղոս առաքեալը կը կատարէ ցնցող մարգարէութիւն մը, որն այսօր կատարւում է մեր աչքերի առջեւ։ Նա գրում է. «Որովհետեւ կը գայ մի ժամանակ, երբ առողջ վարդապետութեանը չեն դիմանայ, այլ իրենց հաճոյքների համեմատ կը լցնեն ուսուցիչներ, իրենց ականջների մարմաջի համեմատ, եւ ականջները կը դարձնեն ճշմարտությունից եւ կը գան առասպելների հետեւից»։ Երբ եկեղեցու ներսում տեղի է ունենում հոգեւոր անկում, առաջին հերթին հարուածի տակ է ընկնում Աստծո խօսքի անարատութիւնը։